Լոռու մարզի Արջուտ համայնքում համայնքապետի պնդմամբ գյուղերին հատուկ բոլոր խնդիրներն առկա են։ Համայնքում ճանապարհներն անբարեկարգ են, կա խնդիր թե խմելու, թե ոռոգման ջրի ներքին ցանցի հետ կապված։ Արջուտում կա մշակույթի տուն նախադպրոցական ուսումնական հաստատություն, սակայն կառույցները չեն գործում, պատճառը ֆինանսական միջոցների սղությունն է։ Գյուղում կա դպրոց 98 աշակերտով, ջեռուցումը կատարվում է էլեկտրաէներգիայով։ Գլխավորը մեր ճանապարհը, մեկ այդ ճանապարհը, երկրորդը խմելու ջուրը, ոռոգման ջուրը։ Ինչ կան խնդիր, կա սաղից ունենք։ Ունենք այդ խնդիրները, ոռոգման ջրին էլ ունենք, ներքին ցանցի խնդիր, խմելուն էլ ներքին ցանցի, ոռոգմանն էլ ներքին ցանցի, ու խմելուն էլ դաժե բանից, սարերից, սաղի ռեմոնտի խնդիր ունենք։ 460 տնտեսություն ունեցող համայնքում հողերը բերի չեն։ Արջուտում արտագաղթի թվերը բավականին մտահոգիչ են, նշեց համայնքի ղեկավարը։ Անի Հարությունյան, Մոլորակ։